Խնդրում եմ ասեք, թե ինչ նպատակով եք միացել այս պայքարին։ Նպատակը նախ հավատքն է, հավատքը, մենք հավատքով ժողովուրդ ենք ու հավատն է նպատակը, խաչն է նպատակը, սա պայքարա լուսի համար, որ Հայաստանը միատ լուսավոր կետ գտնենք, այդ լուսավոր կետը ավելացնենք, լուսավորենք մեր սահմաններից սկսած, պայքարը սկսվել է ոսկեպարից, Կիրանցի, բոլորս գիտենք, որ արդեն դեղ ականազետման աշխատանքները կատարվել է, հիմա արդեն բաներ ադրվում, պետք է պայքարենք, այդ Սուսում, Աղավնոյում, Լաչինում չպայքարեցինք, մեզի ծուղակը գցեցին, ճանապարհը բացեցին, միանգամից գազատարը, ինտերնետը անջատեցին, Արցախը աշխարհի հետ կապողը ու բլոկադայի մեջ հայտնվեցին, նույնը ստե ասպասվելու, Նոյեմբերյանի կողմից Վրաստանի միջպետական ճանապարհը կփակեն, գազատարը նորից կանջատեն, նույն պատմությունը, ոնց որ Լաչինում կատարվեց, Վերձորում, Աղավնոյում կատարվեց, ժողովրդը մնացին փակվավ, մոտ 10 ամիս փակ բլոկադայի շրջափակման մեջ մնացին և հյուծեցին, ժողովրդին քամեցին, որ հարձակվեցին, ցեղասպանություն էին ուզում անել, բայց վերջը դուրս եկավ, որ բռնակալ տեղահանվեցին մեր այրինակիցները, չենք ուզում նույնը կատարվի մեր Տահուշի մարզում, Սյունիքում, Եղեգնաձորում, Տիգրանաշենում, նույն Վարդենիսում, չենք ուզում նույն բանը, սա նույն սցենարն է, նույն ադրբեջանական թուրքական սցենարն է, որը տեղի ունենալու, ուղղակի պետք է հասարակությունը տեղյակ լինի, մեր հայը պետք է տեղյակ լինի, որ նույն ծուղակի մեջ չհայտնվի, մեր Արցախի բարեկամները, ես եթե տեղ կար դուրս են եկել, ես զարմանում եմ, ասենք եթե ընդ է փակվա, բա հիմա որտեղ են գնալու, ինչ են անելու, այո, այդ է պայքարը, բայց մենք պայքարում ենք, մենք չէ, մեր ազգը պայքարում, ինչի համար, իր անկախությունը պահելու համար, իր սահմանները պահելու համար, որ անտեղի չլինեն մեր նահատակված եղբայրների արած աշխատանքը, պահած սահմանները, որը արյունով ագծվել, թող թղթով չհանձնվի, ես տենց գիտեմ։ Փաշինյանն ասում է, չի լինելու այդպիսի բան, այսինքն մենք մեր հայրենիքը չենք հանձնում, այլ հանձնում ենք այն, ինչ Ադրբեջանին է, ու դրանով իսկ մենք մեր խաղաղությունն ու անվտանգությունն ենք ձեռք բերում։ Ասում են, դե ասում էին, Արցախը տանք հանգիստ ապրենք, Շուրնուխի ճանապարհը տանք հանգիստ ապրենք, Տավշը տանք հանգիստ ապրենք, Լաչինը տանք հանգիստ ապրենք, հանգիստ ենք ապրում, սահմանները հանգիստ է, 217 կիլոմետրանոց սահման ենք պահում, հինը պաշտպանողական օղակով, հիմա 427 կիլոմետր է դառը, ասենք դուք ձեր արցին բենց պատասխանում եք, տես բան չկա, չկա տես բան, չկա հանգիստ ապրել, եթե մեր դիմացինը, մեր դիմացի պետությունը, Ադրբեջանը ցիվիլ ազգ լինի, ես լրիվ համաձայն եմ, բայց նրանք պատրաստ են ամեն վայրագության, ես ճանաչում եմ իրանց հետ, ես իրանց ճանաչում եմ շուրջ 30 տարի, չկա իրանց, ոչ չկան, իրանց այդ գիտակցությունը չունեն հանգստանալու, հարևանի հետ նորմալ ապրելու, մանավանդ հայի հետ ապրելու, իրանք վայրակ ցեղ են, իրանք ցեղասպանության, երեխա մորթելուն, կանանց բռնաբարելուն, ասենք եկեղեցին պղծելու, սրբավայրերը, ինքը իրանք այդ ժողովուրդն են, իրանք հլը չեն զարգացել, եթե զարգացած են, միանշանակ սա Շվեդիան չի, Ֆինլանդիան չի, զարգացած պետք եվրոպական երկիր չի, որ ասենք երաշխիք ունենք կարանկանեն, չէ, Ադրբեջանի հետ միանշանակ չի կարելի դես բաներ հետ, Ադրբեջանի հետ պետք է միշտ ուժեղ լինել, միշտ պատրաստ լինել ու բռնուց ցույց տալ, Ադրբեջանը հետ է հասկանում, իսկ եթե դե չէ գալու են, իրանք սիրում են, են ժամանակ բանից է, անասուններ են գողանում, մարդկանց են գողանում, իրանք այդ ցեղն են, իրանք չպտի հավատանք։ Եվ իշխանական քարոշչա մեքենան հիմա ակտիվորեն ասում է, որ մարդիկ, որոնք միացել են այս պայքարին, պատերազմ են ուզում, այսինքն հետնել ասում են, եթե պատերազմ սկսվի, այդ նույն մարդիկ թողնելու են զինվորին մենակ ու փախչեն։ Ուրեմն մեր ներկա իշխանությունները պատերազմը այս նույն սցենարով, նույն լոզունգով կարելի է միջև Երևանի կենտրոն հասնել, պատերազմ են ուզում, եկեք զիջենք, բայց մի օր մեկը պետք է կանգնի, ասի, չէ, ժողովուրդ ջան, եթե ոնց են ասում, պատերազմ են ուզում, ասենք Ադրբեջանը, եթե երբեք պատերազմով չվախացնի, իրանք կռվող տեսակ չեն, իրանք ընդամենը օգտագործում են Իսրայելի
Պակիստանի, Թուրքիայի, Ուկրաինայի, Վրաստանի օգնության, ասենք տեխնոլոգիաներն են օգտագործել, հա, բայց թող ցույց տան ադրբեջանական զորքերը, որ ինչ որ մի օպերացիան արի, բարեհաջող կատարվել է իրանց խելքով։ Իրանց նույն ոնց որ իրանց ղեկավար դասն է, նենց էլ իրանց զինվորականներն են, նենց որ իրանց ամեն ինչը։ Իրանք այդ մակարդակը չունեն պատերազմելու բան։ Ուղղակի այդ վայրակթարների հետ կապված այդ օգնությունների հետ փոքր Արցախին մոռացել եք, քանի պետությունով արձակվեցին։ Ինչի մասին է խոսքը, թող երբեք պատերազմով չվախացնեն։ Պատերազմով որ վախացնեն, կհասնեն Երևանի կենտրոնում, արդեն ուշ կլինեն, այնտեղ արդեն ժամանակ չէ լինի մենք հավաքվելու, միավորվելու։ Ես որ ազգ ջան, պետք չէ ոչ մեկից վախենալ, պետք է հավատքով լինել, խաչով լինել, պետք է մեր ուժը սա հավաքենք միտեղ ազգովի, կուսակցություն չպետք է լինի, կուսակցության լիդերներ պետք է բան չունենան, այլ պետք է սա ազգային, ազգային հարց պետք է նստա ազգային, Տաուշը ազգային է, Տաուշում մենք կուսակցության հետ ընդհանրապես կապ չունենք, ինչ կուսակցություն։ Համակարգը տենց այդ է, Աստված առաջ, ես տենց գիտեմ, ես հաստատ գիտեմ, որ մեր զինվորի, մեր պետության, մեր երկրի գլխին Աստված կանգնած է, ու կօգնի, ու մենք այդ խաչը կտանենք առաջ, մեզ հետ է պետք, պետք չէ ոչ մեկից վախենալ, մանավանդ ասենք ադրբեջանցուց, մարդ պետք է խելոք մարդուց վախենա, ուժեղից վախենա, ադրբեջանը ինչ ասենք, իրանց գիտությանը նայեք, իրանցին նայեք, կտեսնեք, լավ շարժվում ենք, շնորհակալություն։